Ամեկ Պլյուս ԵՄ-ը տեղեկացնում է, որ հայ մանրաքանդակագործ Էդուարդ Ղազարյանի անապատի քարավանը կոչվող ոսկե մանրաքանդակը Ֆրանսիայում կաննի աճուրդում օրերս վաճառվել է 460 000 եվրոյով։ Քանդակը ստեղծվել է 1986 թվականին, գնորդը չի ցանկացել հրապարակել իր անունը։ Աշխարհի հռչակ հայ միկրոքանդակագործ Էդուարդ Ղազարյանը վաղճանվել է այս ապրիլին կյանքի 89-րդ տարում։ Նա ստեղծել է շուրջ 1000 յուրօրինակ միկրոքանդակ։ Երկիրը ԵՄ-ը հաղորդում է, որ թուրք հայտնի արձակագիր Էլիֆ Շաֆակը պարգևատրվել է Ֆրանսիայի բարձրագույն պատվո լեգիոնի շքանշանով։ Թուրքիայում Ֆրանսիայի դեսպան Լորեն Բիլլին հանձնելով պարգևն ասել է. «Սկզբնապես անգլերենով գրված հայրը և ապորինի զավակը գիրքը 2006 թվականին թարգմանվեց թուրքերեն, դառնալով ամենաշատը վաճառված գրքերից մեկը. Այդ գրքում դուք ամենայն մանրամասնությամբ կանգ եք առել հայոց ցեղասպանության մոռացման փաստի վրա, որն էլ պատճառ դարձավ, որ ձեզ դավաճան և թուրք ինքնությանը վիրավորանք հասցնող համար են. Ձեր դեմ դատական գործ արուց սակայն հուրախություն բոլորիս, դատական գործը փակվեց, բայց գիտեմ, դա ձեր վրա մեծ ազդեցություն թողեց, սակայն թուրք ժողովրդի կանխակալ վերաբերմունքը չկոտրեց ձեր աշխատելու համարձակությունը»։ Ազատություն ռադիոգան։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները Ստեփանակերտում կրկին հայտարարել են, թե բանակցությունների որոշակի փուլում Լեռնային Ղարաբաղը կմիանա բանակցային գործընթացին, առանց կոնկրետ ժամկետ նշելու։ Ռուսաստանցի համանախագահ Իգոր Պոպովը հավելել է. «Ես կարող եմ ենթադրել, որ երբ սկսվի առարկայական աշխատանք խաղաղության համաձայնագրի վրա, բանակցող կողմերի ֆորմատը կարող է ընդլայնվել»։ Գրուզիա օնլայնը գրում է, որ Եվրամիությունը Վրաստանին կտրամադրի 22 միլիոն եվրո։ Այս մասին հայտարարել է Եվրոպական Հարևանության ընդլայնման քաղաքականության Եվրահանձնակատար Ստեֆան Ֆյուլեն։ «Այդ ճանապարհով մենք ուզում ենք ուժեղացնել մեր աջակցությունը իրավական համակարգում, որպեսզի այն զարգանա Եվրամիության առաջարկություններին համապատասխան», ասել է Ֆյուլեն։ Նրա խոսքով Եվրամիության համար կարևոր է Վրաստանի իրավական համակարգի բարեփոխումները։ Եվրոմագը տեղեկացնում է, որ ճապոնական Mitsubishi Motors ընկերությունն ընդամենը 1 եվրոյով վաճառել է Նիդերլանդների իր գործարանը։ Գործարանի գնորդը տեղական VDL ընկերությունը պատրաստվում է BMW մակնիշի ավտոմեքենաներ արտադրել ըստ արտոնագրի։ Նման խորհրդանշական գումարի դիմաց վաճառքը Mitsubishi-ն իրականացրել է մի պայմանով. գործարանի բոլոր 1500 աշխատողները պետք է պահպանեն իրենց աշխատատեղերը։ Գործարքի պատճառը մեքենաների վաճառքի ծավալների անկումն է Եվրոպայում։